Բայց աշխարհում այս գործ, այս կյանքում բիր, ուր լացնելով օրենք և դառնությունը հաց, կո այդ պարգևը սուրբ, երջանկագույն, կարող էր մաղ ծնել միայն իմ դեմ, մեր շվածների դաշինք ու հալածանք. Վարագավանքում հնչող աղոտքն առաստված Ազատ Գասպարյանի շուրթերից տարածվում Նարեկյան հզոր ուժն է փոխանցում ունկնդիրներին։ 13 տարի առաջ մեր նկարահանող խմբի բացառիկ կադրերն են մեծ արտիստի ասմունքից։ Օգոստոսի 13-ին նա կնշերություն ամյակը, բայց արդեն 10 տարի է, ինչ համաժողովրդական սերն ու հիշողությունն է հավերժացնում Հայաստանի ժողովրդական արտիստի և սիրված դերասանի հիշատակը։ Հոբելյանական տարում արտիստի ընտանիքը գրականության և արվեստի թանգարանին է փոխանցել նրա անձնական արխիվը։ Այն ամենն, ինչ խորհրդանշում էր Ազատ Գասպարյանի հանդեպ հայրենակիցների մեծ սերը։ Ընտանիքը դժվարությամբ է բաժանվել թանկ մասունքներից, բայց վստահ են, արխիվը հիմա ամենահուսալի ձեռքերում է։ Մեզ պահանջվեց 10 տարի դրա համար, որովհետև սկզբում իհարկե սոսկալի դժվար էր, անգամ բացել իր պահարանը, իր իրերը ընտեղ դրված, իսկապես հուզիչ էր, և այս տարիներին կամաց-կամաց և թանգարանի աշխատակիցների կողմից հորդորները և ցանկությունը, որ իրենց թանգարանում, այն էլ այս թանգարանում, որտեղ հայրիկս շատ ջերմ պահեր է ունեցել և իրենք անընդհատ դա պատմում հիշում են, Եղիշե Չարենցի անունը կրող թանգարանին ինչպես կարող ենք, դա մեծ պատիվ է մեր ընտանիքի համար, փոխանցել իր իրերը։ Ու գնա դպրոց, դասը տուր երեխեքի, Լոմոնոսովը ծնվել է Արխանգելսկի նահանգի Դենիսովկա գյուղում։ Այնինչ Ազատ Գասպարյանը հասցրեց խաղալ հայ ֆիլմի և Մոսֆիլմի երկու տասնյակից ավելի ֆիլմերում, մոտ 30 հեռուստա և ռադիո բեմադրություններում նրա կինո և թատերական ժառանգությունն ուղղակիորեն կապում է ազգային կինոյի և թատերարվեստի Ոսկե ֆոնդի հետ, բայց ամեն ինչ սկսվեց Դովլաթյանի երկնքում խաղացած Չարենցից, որը նրա արտիստական այցեքարտն ու բարձրակետը դարձավ։ Ես Չարենցն եմ, ամենամեծ հայ պոետը։ Չարենցասերների շատ սերունդներ մեր պոետիկ հանճարին բացահայտեցին հենց Ազատ Գասպարյանի Չարենցով։ Նրա բոլոր կերպանները հիշվող էին և շատ սիրելի էին։ Նրա Չարենցը, եթե դուք հիշում եք, ուղղակի նոր սերունդը Չարենցին ճանաչեց Ազատ Գասպարյանով, նրա ասմունքով, նրա երկնքում կատարած այդ հրաշալի դերով։ Գասպարյանի ոչ մեծ արխիվը հարուստ է արժեքավոր վավերագրերով, հոդվածներ, հարցազրույցներ, ձեռագրեր, անձնական իրեր և լուսանկարներ, նաև ջերմ և սիրով լեցուն ծաղրանկարներ, այս ամենն այժմ կտրամադրվի նրա արվեստն ուսումնասիրողներին։ Սա արդեն շրջանառության է դրվելու, մեր երիտասարդ սերնդի համար սա շատ մի իրոք ուսումնասիրության ֆենոմենը, Ազատ Գասպարյան արտիստի ֆենոմենը բացահայտելու մի լավագույն տեղն է, որը կարող են գալ ուսումնասիրել մեր երիտասարդները։ Ազատ Գասպարյանն այն հզոր դերասանների զարմից էր, որ մեծ տաղանդից բացի բեմական խոսքին և ասմունքին առանձնահատուկ հմայք էին հաղորդում, նաև իրենց անհատականությամբ զարդարելով գրական և դրամատուրգիական արվեստը։ Ներածի համար ավելին կտան։ Նունե Ալեքսանյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։